Սիրելի հայրենակիցներ, այս դժվարին օրերին սեփական հայրենիքում ազատ ապրելու ինքնորոշման իրավունքը պաշտպանելու եւ դժվարին մարտարավերները դիմագրավող Արցախի Հանրապետության սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի մեկնարկող նստաշրջանի օրակարգում թերևս կարող էր առաջին կետը լինել շաբաթ օրը Արցախի ազգային ժողովում Արցախի Հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանի ընտրության հետ կապված ողջունի խորհրդարանի կողմից, Հայաստանի խորհրդարանի կողմից ողջունի ուղեր ցղելու հարցը։ Ամեն դեպքում Հայաստանի ազգային ժողովի այս բարձր ամբիոնից ցանկանում եմ մեր գործընկերների հայրենակիցների անունից ողջունել Արցախի Հանրապետության մեր քաղաքացիներին, հայրենակիցներին, որոնց ներկայացնող մարմինը ազգային ժողովը հանդես բերեց վճռականություն, միասնականություն, պահի թե լադրանքը ամբողջությամբ գիտակցելով առաջին իսկ քվեարկությամբ 22 կողմ ձայնով Արցախի Հանրապետության նախագահ ընտրեց Սամվել Շահրամանյանին։ Շատ պատասխանատու փուլ Արցախի համար, երբ որ երկիրը, հանրապետությունը դիմագրավում է լուրջ մարտարավերներ, քաղաքական, ռազմաքաղաքական, ներքին, հումանիտար, բայց Արցախում ընտրվեց նախագահ, որից հայ ժողովուրդը ակնկալում է վճռականություն, որոշում կայացնելու ունակություն, հանրությանը համախմբելու և բոլոր այս մարտարավերները դիմագրավելու համառություն և կամք։ Հայաստանի հասարակությունը, հայ ժողովուրդը շնորհավորել է Սամվել Շահրամանյանին։ Որոշ երկրներ, Ուկրաինա, Թուրքիա, դատապարտել են այս ընտրությունը, և որքան էլ զարմանալի է, պաշտոնական Երևանից մինչև օրս որևէ շնորհավորական ուղերձ Արցախ նորընտիր նախագահ Սամվել Շահրամանյանին չի հղվել։ Շնորհակալ եմ։